Հրաստան հարցաթերթյան եթերում լուրեր լրատվականն է, բարև ձեզ։ Նոյեմբերի 19-ին Երևանի ժամանակով 15:00-ին Ավստրիայի մայրաքաղաք Վիեննայում տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հանդիպումը։ Հանդիպումը լրագրողների առջև փակ էր։ Ասենք որ այս հանդիպումը շատ կարևոր էր, այն կարևոր էր այն իմաստով, որ կողմերի միջև ակնհայտ լարվածություն կար, արդյոք հաջողվեց լարվածությունը ցուլացնել թե ոչ, առայժմ հայտնի չէ։ Նախագահները հեռացան առանց մամուլի համար հայտարարություն անելու։ Մեր ակտիվ պատերի Գլազարյանին հաջողվեց մոտենալ նախագահին եւ ասել, թե ինչպեսի ընթացք է ունեցան բանակցները, ինչպես է գնացում բանակցները։ Տեսակցան շատ կարճ պատասխանեց, որ նորմալ է։ Պարոն նախագահ, ինչպես անցան բանակցությունները։ Առաջընթացը միայն այն, որ այսօր նախագահները վերջապես հանդիպեցին երկու տարվա ընթացքում։ Նախագահ Սերժ Սարգսյանի եւ Իլհամ Ալիևի հանդիպումից հետո քաղաքագետների կարծիքները տարբեր էին։ Ոմանք գտնում են, որ առանց Արցախի հարցը լուծվել չի կարող։ Քաղաքագետ Էդուարդ Անտինյանը այն համարում է ուղղակի հանդիպում, որի ժամանակ յուրաքանչյուր կողմ ներկայացրել է, թե ինչի է պատրաստ Հանուն Ղարաբաղյան հիմնախնդրի խաղաղ կարգավորման։ Պետք է Ալիևը փորձի ցույց տա, թե ինչքան մեծ հնարավորություններ ունի պատերազմ սկսելու, այսինքն ներկայացնի իր հնարավորությունները, իր արսենալը, ինչ է ձեռք բերել եւ ինչ է պատրաստում, եւ մեր նախագահն է պետք է ցույց տա, որ դրանից չի վախենում։ Քաղաքագետի կարծիքով խոսել Լեռնային Ղարաբաղի հարցի լուծման մասին, երբ լուծված չէ ոչ Մաքսային միության, ոչ էլ Եվրամիության հետ Հայաստանի հետ համագործակցության հարցը, անիմաստ է։ Մենք ունենք առավելագույնը։ Ուրեմն լուծման համար մենք չի որ պետք է շտապենք։ Մեզ ընդհանրապես պետք է ճանաչում, որ համարենք, որ հարցը լուծվել է։ Իսկ այդ ճանաչման հասնելու հետ կապված դա այն գինը չի, որի համար կայլազիճումների գնալ։ Պաշտոնական հաղորդագրության համաձայն Ալիևն ու Սարգսյանը համաձայնել են նոր թափ հաղորդել հետագա բանակցություններին եւ հանձնարարել են արտաքին գործերի նախարարներին համանախագահների հետ շարունակել աշխատանքը խաղաղ գործընթացի ակտիվացման նպատակով։ Նրանք պայմանավորվել են կրկին հանդիպել առաջիկա ամիսներին։ Չնայած Սերժ Սարգսյանի լավատեսական պատասխանին, հանդիպումից առանձնապես սպասելիքներ իրավապաշտպան Լարիսա Ալավերդյանը չունի։ Կարող եմ կանխագուշակել, կանխատեսել, որ դրանք այն ինչին կոչված են, այն է խաղաղություն, գայունություն եւ ժողովրդների անվտանգություն, այսպիսի հանդիպումներով այս սկզբունքների հիման վրա այն է Մադրիդյան չի կարող տեղի ունենա։ Նա հիշեցնում է, որ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի լուծման համար կա մեկ գլխավոր պայման։ Առանց Արցախի որևէ հանդիպում չի կարող կոչվել բանակցություն, եւ երկրորդը, առանց Արցախի ժողովրդի մասնակցության որևէ մի բան չի կարող որոշվել։ Հրազդանյան անցուդարձից 3 նոյեմբերի 19-ին խոշոր ավտովթարը տեղի ունեցել Հրազդան քաղաքում։ Մեր նկարահանող խումբը մեկնեց դեպքի վայր անձամբ ծանոթանալու մանրամասներին։ Ժամը 20:00-ի սահմաններում Երևան-Ռազդան ծաղկաձոր ավտոճանապարհի 3-րդ կիլոմետր հատվածում բախվել են Ռազդան քաղաքի բնակիչ 33-ամյա Կամո Հարյանի վարած Opel Magnishi եւ Աբովյան քաղաքի բնակիչ 64-ամյա Մարտին Հովանեսյանի վարած BMW Magnishi ավտոմեքենաները։ Վթարի հետևանքով Ռազդանի բժշկական կենտրոն են տեղափոխվել 51-ամյա Խաչիկ Հովանեսյանը, 22-ամյա Էդգար Գզոյանը եւ BMW Magnishi վարորդ Մարտին Հովանեսյանը։ Մի քիչ մոտիկ ան, էլի ցավոք։ Թե, արի, մայեն, արի։ Հրազդան բժշկական կենտրոնից տեղեկացանք, որ վիրավորների վիճակը կայուն է, երկուսն ստացել են ամբուլատոր բուժում եւ մեկն էլ տուն։ Նոյեմբերի 19-ը երեխաների իրավունքների պաշտպանության օրն է։ Օրվան ընթարաջ միջոցառում Հրազդանի համար 4 հիմնական դպրոցում։ Oh.
Հագեցած Երազդանի Ասքանաս Մրավյանի անվան համար 4 հիմնական դպրոցի առօրյան միջոցառումներով բաց դասերով։ Հերթական միջոցառումը բաց դասղեկի ժամն էր Կրթության ազգային ինստիտուտի հանձնարարականով։ 7-րդ Բ դասարանում նվիրված երեխաների իրավունքներին, պարտականությունների միջոցառում էր։ Դասղեկի ժամն անցկացնում էին դասղեկ Արևհատ Մեսրոպյանը և սոցիալական մանկավար Ռիպսիմե Սաֆարյանը։ Ինչպես նշեց դպրոցի տնօրեն Արևիկ Նահապետյանը, Կրթության ազգային ինստիտուտի կոտայքի մասնաճյուղում վերապատրաստվել են ուսուցիչներ, ստացել համապատասխան գրականություն տեսակ սկավառակներ։ Ուսուցումը վավերագրական ֆիլմերի միջոցով ծրագրի շրջանակներում, որն էլ նպաստել է ավելի բարձր մակարդակով անցկացնել ոչ միայն դասապրոցեսները, այլ նաև դասղեկի ժամերը։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Կրթության վարչությանը, ազգային ինստիտուտին, մշտապես, սիստեմատիկաբար դպրոցներին համապատասխան նյութերով, տեսաֆիլմերով անհրաժեշտ գրականությամբ ապահովելու համար։ Դպրոցը պարտավորում է ապահովել երեխայի որակյալ կրթությունը որակյալ մասնագետների միջոցով։ Երեխան պարտավորվում է ապահովել դպրոցի պահանջները, պահպանել, հարգել դպրոցի ներքին կարգապահական կանոնները։ Այս հարցում մենք ունենք ոչ միայն մեր դպրոցը, ընդհանրապես դպրոցների շատերը ունեն խնդիրներ, և մենք փորձում ենք ծնողական ժողովների, միջոցառումների միջոցով բացատրել և աշակերտներին, և ծնողներին, որ պետք է լրջորեն երկու կողմերն էլ ապահովեն իրենց և պարտականությունները, և միայն հետո խոսենք արդեն իրավունքների մասին։ Միջոցառմանը մասնակցում էին Կրթության ազգային ինստիտուտի աշխատակցուհի Լիլիթ Ստեփանյանը, մանկավարժներ, աշակերտներ, որոնք ընդգրկված էին աշխորհրդի տարբեր հանձնախմբերում։ Ներկայացվում էին ցուցադրվող ֆիլմերին համապատասխան իրավունքներ։ Դասղեկի ժամն հագեցած էր բեմականացումներով, ուղղորդված քննարկումներով, հատուկ իրավիճակների մոդելավորումներով, ավանդական և նոր մեթոդների համադրությամբ։ Իրավունք, կյանքի ապահով պայմաններ, երեխաների կրթության իրավունք, այս լավատեսական մաղթանքներով ավարտվեց դասապրոցեսը, որի նպատակներ նաև նպաստել աշխորհրդի իրավական սոցիալական հանձնախմբերի աշխատանքային գործնական զարգացմանը։ Մարզական լուրեր։ Ֆուտբոլի Հայաստանի երիտասարդական ազգային հավաքականի հաջողություններից մեր հավաքականն ուժեղ է Բելարուսից։ Հայաստանի երիտասարդական հավաքականը 2015 թվականի Եվրոպայի ֆուտբոլի առաջնության ընտրական փուլի շրջանակում 1-0 հաշվով հաղթեց Բելարուսի այդ տարիքային ընտրանում։ Բորիսովում կայացած հանդիպման միակ գոլը 8-րդ րոպեին խփեց Վարդան Բակալյանը։ Այս հաղթանակից հետո Հայաստանի երիտասարդականը վաստակեց 6 միավոր և 5-րդ տեղից բարձրացավ 4-րդ հորիզոնական։ Ընտրական 10-րդ խումբը վստահ գլխավորում է Ֆրանսիայի 21 տարեկանների ընտրանին, որը 5 խաղում տարել է 5 հաղթանակ և ունի 15 միավոր։ Մեր երիտասարդական հավաքականը հաջորդ հանդիպումը կանցկացնի 2014 թվականի սեպտեմբերի 3-ին։ Այդ օրը մեր ոնց կհյուրընկալի Իսլանդիայի ընտրանին։ Իսկ ահա 2014 թվականի Սոչիում ընթացող օլիմպիական խաղերում կմասնակցեն նաև դոպինգ սպաներ Հայաստանից։ Այս մասին տեղեկացնում է Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի մամլոցարայություն։ Նրանք են Անժելա Սահակյանը, Դավիթ Մոսինյանը և Խորեն Մանուկյանը, որոնք Սոչիի խաղերում կմասնակցեն մարզիկ մարզուհիների դոպինգ ստուգման գործընթացներին։ Ինչպես նշել է հակադոպինգային բաժնի գլխավոր մասնագետ Արեք Հովանիսյանը, որը վերջերս մասնակցել է դոպինգի դեմ պայքարի համաշխարհային գործակալության ՎՀ ժողովին, ՅՈՒՆԵՍԿՕ-ն այդ բնագավառում Հայաստանին լավագույնն է ճանաչել նոր զարգացող երկրների մեջ։ Իսկ ընդհանուր առմամբ դոպինգի դեմ պայքարում առաջին երկիրը Ճապոնիան է, որի մարզիկները վերջին 10 տարվա ընթացքում երբեք չեն որակազրկվել, քանի որ չեն օգտագործել դոպինգ։ Հանրապետության տարածքում առաջիկա օրերին սպասվում է ձյուն։ Արևմտյան շրջաններում սպասվում է փոփոխական անպամատությամբ եղանակ, տեղումների հավանականությունը փոքր է, իսկ արևելյան շրջաններում կդիտվի խիտ անպամատություն, ժամանակ առ ժամանակ նաև տեղումներ։ Շրջանների մեծ մասում ձյան և ցնախառն անձրևի տեսքով։ Առանձին վայրերում հնարավոր է մառախուղ և ցածր տեսանելիություն։ Օդի ջերմաստիճանը կնվազի 4-ից 8 աստիճանով։ Այն ծառայությունը հորդորում է վարորդներին երթևեկել միայն ձմռային անվադողերով, հուսափելու հետագա վտանգներից։ Այսքաններ այսօրվա լրահոսը, ես ձեզ հրաշեշտ եմ տալիս մեկ անգամ եւս հիշեցնում մեր կայքեջի հասցեն 3w.rastamtv.am։ Մեր լրավակեր հավասարմանը 0223 202 92։ Պահպանեք հետադարձ կապումս հետ։ Ստացություն։